producer woman said to me, okay. Մի ծանոթ պրոդյուսեր ասաց ինձ. Լավ սցենարներ ունես, ինչու ինքդ չես նկարում, առաջ անցիր. Այդպես ես նկարեցի իմ առաջին ֆիլմը հերոստատեսության համար, այնպես որ պատճառն ընդամենը ճիշտ պահին, ճիշտ մարդու հանդիպելն էր։ Այս ֆիլմում կինոյի հանդեպ իմ ամբողջ սերն եմ դրել։ Ես կարծում եմ, որ կինոն պիտի էմոցիոնալ, դիտարժան, վառ լինի, պիտի հնարքներ լինեն, գեղեցիկ տեսարաններ, վայրեր, եթե ինձ խորհուրդ են տալիս ֆիլմ դիտել, այն պիտի լավը լինի բոլոր առումներով, այդ թվում նաև պատկերի։ Այսօր այնքան ֆիլմեր են ստեղծվում, որ ընտրությունն ահռելի մեծ է։ Ֆիլմը պիտի գրավի առաջին տեսարանից և լարված պահի մինչև վերջ։ Alors je veux de l'écoute, du terrain, tu fonces là où ça gronde. L'obsession ce sera désamorcer, désamorcer, désamorcer. Իրականում այս ֆիլմի գաղափարն ավելի վաղ է հղացել, քան առաջինը։ Վերսալը ծնվեց այն բանից հետո, երբ ես փորձեցի նախարարի սցենարը գրել և ծախողեցի։ Նախարարը ինձ համար մարտահրավեր է, քանի որ շատ դժվար է խոսել իշխանությունների ներքին կյանքի մասին։ Ֆիլմի սցենարը մտածածին է։ Ինձ համար կարևորը քաղաքական գործչի կյանքի ուրախությունների և տխրությունների նրա պատասխանատվության մասին խոսելն էր։ Ֆիլմը ոչ թե քաղաքականության, այլ փոխհարաբերությունների մասին է, որոնք ամենուր նույնն են։ Մշտապես մեկն ավելի մեծ պատասխանատվություն է կրում, քան մյուսները։ Եթե դատում ես, հայտնվում ես սխալ իրավիճակում։ Հերոսներին քննադատելով հակադրվում ես նրանց։ Մինչդեռ շատ կարևոր է մտերմանալ նրանց հետ։ Դուք պետք է համախոհներ լինեք, այլապես պատմությունը չի ստացվի։ Նախքան Վերսալի նկարահանումները շուրջ 1 տարի ես այցելում էի անվճար ճաշարան, ծանոթանալու անօթևան մարդկանց կյանքին։ Նախարարի համար ուսումնասիրությունները շատ բարդ էին, քանի որ քաղաքական գործիչների ներքին կյանքը շատ փակ է, դժվար հասանելի։ Ես փորձել եմ պետական կառույցներում աշխատող իմ ծանոթներից տեղեկություններ ստանալ, իմի բերել դրանք և ընդհանուր պատկերացում կազմել։ Désolé. T'es un objet politique non identifié. T'as pas d'image. Parce que t'as pas d'histoire, ton histoire reste à écrire. Tu es flou. Je suis flou. Ես շատ ոգևորված եմ, որ կարողացա գալ Երևան, քանի որ աշխարհի այս մասն անծանոթ է ինձ։ Բացի այդ, միշտ հետաքրքիր է կարծիքներ լսել ֆիլմի մասին, ծանոթանալ այլ տեսակետների։ Օրինակ, այսօր լրագրողների հետ հանդիպումը շատ հետաքրքիր անցավ ինձ համար։ Փառատոնները ևս կարևոր են, քանի որ դրանք նոր հանդիսատես գտնելու և ֆիլմի աշխարհագրությունն ընդլայնելու հնարավորություն են տալիս։ 4000 contact et pas ami. Սկսել եմ նոր ֆիլմի սցենար գրել։ Այն ֆրանսիական հեղափոխության մասին է և Վերսալի ու նախարարի հետ միասին եռապատման վերջին մասը կկազմի, նվիրված իշխանությունների և քաղաքացիների փոխհարաբերությունների։